ملتقانا الأعزاء، أيتها السيدات، أيها السادة، كلما أتيحت لي الفرصة للكلام في مناسبة تخص المدرسة الأرمنية الإنجيلية العالية في بيروت، تعود بي الذكرى إلى العام 1976 حين بدأت المشوار الطويل مع أسرة هذه المدرسة التربوية الكريمة. في تلك البدايات كان لبنان في مهب الريح، أرضه مستباحة وشعبه مغلوب على أمره، مقطع الأوصال وكيانه مفكك وسلطته منهارة، وأخطر من هذا كلهم انحدار سلم القيم الذي ميز حضارات هذا الشرق وفي مقدمها الحضارتان المسيحية والإسلام. هاتان الحضارتان اللتان قامتا على التسامح واحترام حق الناس في الاختلاف. وفي مقابل هذا المشهد السوداوي كان يرتسم أمامي مشهد آخر رأيته في رحاب المدرسة الأرمنية الإنجيلية العالية في بيروت. أقران رفاق، أقران يؤلفون هيئة تعليمية مختارة على أساس أكاديمي بحت، لا طائفي ولا مذهبي ولا مناطقي، وإدارة قوية حازمة لكنها عادلة، غير منحازة إلا إلى القانون، وتلامذة سلخوا من مجتمع الحرب والاقتتال، محافظون على كثير من الأصالة ونبل الأخلاق، ومجلس أمناء هو العقل المدبر والراعي الصالح والحاضن لكل هذه المسيرة التربوية الموفقة. مشهد تخاله الحلم اللبناني الذي ما زلنا ننتظر تحقيقه ونرجو ألا يطول الانتظار. ملتقانا الأعزاء، اسمحوا لي في الختام أن أتقدم بالتهنئة الكبرى للمدرسة الأرمنية الإنجيلية العالية، وهي تحتفل بمناسبة مرور 85 سنة على تأسيسها، آملاً لها أن تتابع مسيرتها الجليلة بعزم وثبات. واسمحوا لي أن أتوقف عند ظاهرة مميزة في تاريخ هذا الصرح العلمي الكبير عنيت به مدير المدرسة الدكتور زفان مصريليان، الأخ الحبيب والصديق الوفي والمدير الناجح والأستاذ الذي يشبهني في طريقة التعليم أو أنا أشبهه، لا فرق بين الأخوة، وتقديراً لعطائه اللامحدود
على مدى 40 سنة لهذه المؤسسة أعلن عن تقديم مجلس الأمناء له درع الوفاء والتقدير. بارك الله كل من أسهم بإعزاز المدرسة الأرمنية الإنجيلية. عشتم وعاش لبنان الذي يجمعنا على المحبة والسلام. وشكرا. Եթե հայ ավետարական քոլեջը այսօր 85 դարեկան է, վերջին 40 տարիներու համբավը գբարդի իր հարկելի և սիրելի հարադև ու պզախմտիր նորենին դոքտոր Զավեն Մսրլյանին։ Հայ ավետարական քոլեջի ոգապարծությունը գպապակի այս համտիսավոր արիտով զինքը բարգևատրել խորհրդանշական վահանովմը։ Այժմ մի հրավեր եմ վերաբադվելի դոկտոր Փոլ Հայդոստյան և դոկտոր Զավեն Մսրլյան, որ ներկայացնեն այս փոքր ուշադրությունը։ Շնորհակալ եմ։ Dedicated services rendered to us, the Armenian Evangelical College, Board of AEC, 19 October 2008. Vera Batveli, Kerashnor, Arhia Badiv, Pokeshnor, Բատվելի, արժանավադիվ և արակինազարդ հոգևորականներ, մեծահար նախարար, կրտական նախարարի ներգայացիչ, վեդական երեսպուխաններ, ներգա և նախկին, եգեղեցական, գրտական, ուսակցական, միութենական վերին մարմիններու ներգայացիչներ, հարկելի բաշտունակիցներ, գրտական մշակներ, ձնողներ, հյուրեր և աշակերտներ. Ես խոսքս կիչմ բիդի պարեպոխեմ, որդև այս մեկը անակնգալ մի եղավ, բայց հարմար դեղը գբարճացեցնենք։ Հայ ավետարանական քոլեջը այսօր գդոնե իր հիմնատուրքյան 85 ամյակը։ Հայոց վրա կործատրված սեղասպանություն Երբ շատ թժվարին բայմաններում մեջ էին, 1923-ին լուսամիտ մարդիկ հիմը տրին տբրոցին։ Գրթական մեր հաստատությունը նախ տասնամյակ մգոչված է հայ մանչերու ավետարանական պարձրակույն վարժարան։ Աբա 15 տարիներ եղած է երկսեր տբրոց և գոչված է
հայ ավետարանական բարձրակույն վարժարան, 1950-ին ստացած է իր այսօրվան անունը և թբրոցը թափարած է Բեյրութի զանազան թաղերու մեջ, զանազան շենքերու մեջ, նախագրդրանը անչատ, երկրորդականը անչատ, ի վերջո միանալու համար 1952-ին Մեքսիկ փողոցի որբանոցի Միսուեբի հին շենքի մեջ, ու 1971-72 տարեշրջանին սկսած է օգտագործել նորագարույց Եփրեմ Մարտան Փիլիպոսյանի անվան դպրոցաշենքը. 1923-ին դպրոցը հիմնված է իբր երկրորդական վարժարան, 7-րդ դասարանով, հաջորդ տարի 8-9-10, և այնադեն 4 տարի է եղել երկրորդական դպրոցը, և 4 տարվա ավարտականները կդիմեն ամերիկյան համալսարան և այլ համալսարաններ, և բոլորնալ համալսարանական կլան անվանի անձնավորություններ են, և շատերը կդառնան բժիշկներ և այլ պատասխանատու անձնավորություններ հայասկին օգտակար դառնալով, դպրոցը այսպես իր առաջին հունցքը դված է 26-27-ին, այդ տարվա շրջանավարտներու նկարը ծերծեր կեղող հայտակիրներում մեջ է։ Քանի մտողերով դվինք այս առակ անդրադարձին եդին սակայն գա 85 տարիներու դեսիլ դկնաճան աշխատանք, զողողություն, նվիրում, գահավատ դպրոցի նպատակին անդեպ անոր հիմնադիրներուն, դպրոցը հավանավորող եկեղեցին ու անոր մեջ անցյալին ու ներկայիս աշխատողներու կողմ է։ 12 տարեկանիս իբր աշակերտ մուտք գործեցի, երբ սերային դիմացներ մեր դպրոցը հոն իբր աշակերտ, 5 տարվա երկրորդական ուսման շրջանը ավարտել է հետ ստացա երկրորդական բաժնի վկայական, հաջորդ տարի մտա համալսարան, բայց մինչ այդ ընդրվեցա շրջանավարտից միության վարչական, կապս դպրոցին հետ չընդարձվեցավ։ Ավարտել է ետք եղա ուսուցիչ 7 տարի, և այսօր 43-րդ տարին է, որ կցերնարգեմ ներկայի հանդեպ։